Անցնենք միջազգային լուրերին եւ ամփոփենք։ Պակիստանն Ադրբեջանին վաճառում է 4-րդ սերնդի 40 GF-17 Thunder կործանիչ ինքնաթիռներ, այս մասին հաղորդում է Forbes պարբերականը։ Նշվում է, որ Բաքուն պաշտոնապես ընդլայնել է GF-17-երի իր պատվերը եւ այդ թիվը 16-ից հասցրել 40-ի։ Այս գործարքը մաս է կազմում 4.6 միլիարդ ԱՄՆ դոլարի պաշտպանական համաձայնության, որի մասին Պակիստանի կառավարությունը հայտնել էր X սոցիալական հարթակում։ Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Դնեպրոպետրովսկի մարզում Ռուսաստանի ռազմական հարձակումը ի թիվս այլ բաների իրականացում է բուֆերային գոտի ստեղծելու նպատակով։ Այդ թվում իհարկե, բայց եթե խոսենք ռազմական գործողությունների նրբությունների մասին, ապա իհարկե ձեր հարցերը պետք է ուղղվեն Պաշտպանության նախարարությանը, պատասխանել է նա ՌԻԱ Նովոստիի հարցին։ ԱՄՆ-ի եւ Չինաստանի պատվիրակությունները Լոնդոնում մեկնարկել են առևտրի շուրջ բանակցություններ, այս մասին հաղորդում է չինական գործակալությունը։ Բանակցություններն ուղղված են ԱՄՆ եւ Չինաստանի միջև առևտրային պատերազմների կարգավորմանը։ Չինաստանի պատվիրակության կազմում է երկրի փոխվարչապետ Հե Լիֆենգը, ԱՄՆ-ի պատվիրակության կազմում առևտրի նախարար Հովարդ Լուտնիկը։ Ըստ BBC-ի ակնկալում է, որ օրակարգի գլխավոր թեմաներից կլինեն ժամանակակից տեխնոլոգիաների համար կարևոր նշանակություն ունեցող հազվագյուտ մետաղների արտահանումը Չինաստանի կողմից, ինչպես նաև Պեկինի համար ամերիկյան արտադրանքի, այդ թվում համակարգչային չիպերի հասանելիությունը։ ԱՄՆ-ի եւ Իրանի միջև Թեհրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնագրի կնքումն անմիջապես դրական ազդեցություն կունենա Մերձավոր Արևելքի տարածաշրջանում խաղաղության գործընթացի վրա։ Այս կարծիքն է հայտնել Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին կառավարիչների խորհրդի առջև ելույթում, որի տեքստը տարածվել է մամուլի ծառայության կողմից։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը երկուշաբթի հունիսի 9-ին հայտարարել է, որ Գրենլանդիայի բռնագրավման ենթակա օբյեկտ չի կարող լինել, ակնհայտորեն ակնարկելով ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի արկտիկական կղզու վերահսկողություն ստանձնելու ցանկության մասին հայտարարություններին, հաղորդում է Պոլիտիկոն։ Մակրոնի խոսքերը հնչում են այն ժամանակ, երբ նախատեսված է նրա այցը Գրենլանդիա, որի ընթացքում նա նախատեսում է բանակցություններ վարել Գրենլանդիայի վարչապետ Յանս Ֆրեդերիկ Նիլսենի եւ Դանիայի վարչապետ Մետե Ֆրեդերիսկիի հետ Հյուսիսատլանտյան օվկիանոսի եւ Արկտիկայի անվտանգության, ինչպես նաեւ կլիմայի փոփոխության, էներգիայի եւ կարեւորագույն հանքանյութերի վերաբերյալ։ Ռուսաստանի նախագահի օգնական Վլադիմիր Մեդինսկու Russia Today հեռուստաալիքին տված հարցազրույցում տրված հայտարարությունները, որոնցում նա աղավաղել է փաստերը հայ-ադրբեջանական նախկին հակամարտության վերաբերյալ եւ Ղարաբաղը ներկայացրել որպես վիճելի տարածք, ցավալի եւ զարմանալի են, դրա մասին ասված է Ադրբեջանի ԱԳՆ հայտարարության մեջ։ Գերատեսչությունը Մեդինսկուն մեղադրել է, որ նա չի իմացել, թե Ղարաբաղը իբր երբեք վիճելի տարածք չի եղել, հավելելով, որ Ռուսաստանն ինքն է ճանաչել եւ շարունակում է ճանաչել Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Հայտարարության մեջ հավելել են, որ Մինսկի խմբի համանախագահ դարձած նախագահի օգնականը կամ չի հասկանում, կամ չի ցանկանում հասկանալ իր պետության դիրքորոշումն այս հարցում։ Նկատենք, որ Ադրբեջանի ԱԳՆ-ն քննադատել է Ռուսաստանի նախագահի օգնականին ռուս-ուկրաինական պատերազմը Ղարաբաղում ստեղծված իրավիճակի հետ համեմատելու համար։ Գերատեսչությունը ադրբեջանական անամոթաբար ստել է, թե իբր Ադրբեջանը երբեք ագրեսիվ պատերազմ չի վարել, իսկ 2020-23 թվականների Ղարաբաղի վրա հարձակումները հակաահաբեկչական միջոցառում է որակել։ Ադրբեջանը եւ Թուրքիան հունիսի 12-ից 19-ը անխորտակելի եղբայրություն հրամանատարաշտաբային զորավարժություններ կանցկացնեն Նախիջևանում, հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Երկու երկրների սահմանին գտնվող կամրջի վրա տեղի է ունեցել դրոշների փոխանակում, ասվում է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարության հայտարարության մեջ։